Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարչաբանյան, արդեն մի քանի օր մենք տեսնում ենք, որ մի խումբ քաղաքացիներ, ասպես բողոքի ակցիան իրականացնում քայլերտ, ավտոերտ պահանջում են նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Այսօր այս հանրահավաքին դուք եւս եկել եք այստեղ, կարծես ձեր զորակցությունն եք հայտնում, հա, այս քաղաքացիների։ Խնդրեմ, դուք ինչ ապազգային կամ տեսել եք արդյոք ապազգային քայլեր նախարարի կողմից, որ դուք էլ ձեր ձայնն եք այսպես ուզում բարձրացնել։ Գիտեք ինչ, եթե ես ասեմ, ես չեմ տեսել, դա հնարավոր չի, որովհետեւ ինչ որ ինքը դա միջև հիմա արելա ապազգային, որևէ օգուտ ազգային հարցերի, մեր արժանապատվությանը, մեր ինքնությանը, մեր պատմական առումը բոլոր խնդիրներին իր բոլոր անդրադարձները եղել է պիղծ եւ խիստ հակահայկական։ Այսինքն դրա մասին խոսալը նույնիսկ ավելնորդ է, հասկանում եք։ Բայց այստեղ հարցը դրան է, որ ասենք թե ես ինձ մտածումը ասեմ, Արայիկ Հարությունյանը ինձ համար ուծրացողի ֆիգուրա է։ Եվ ես այստեղ ոչ թե դրա համար եմ, որ դա ինքնանպատակ է Արայիկի հերանալը, այլ որովհետև դա հետևանք է։ Այսինքն բոլոր այն ինչ որ ինքը արեց, կատարեց, դրանից հասեց այն վիճակի, որ ես մարդիկ որ գիտան, այս հետևանքն է, որի պատճառով ինքը պետք է հեռանա, եւ սա լինի ահազանգ նաեւ ռեժիմին, որ չի կարող ապազգային որևէ քաղաքական ղեկավար լինել պաշտոնում։ Ուղղակի չի կարող, չի կարող։ Ինչպես եք սա տեսնում ահազանգ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ վարչապետը աջակցում է Արայիկ Հարությունյանի որոշումներին, այսինքն դուք պահանջում եք, բայց նախարարը հրաժարական չի տալիս, եւ շատերը պնդում են, որ Արայիկ Հարությունյանը թերևս այս իշխանության ամենավերջին մարդն է, որ հրաժարական կտա։ Եթե իմ անձնական կարծիքն եք հարցնում, ապա ես երևի ամբողջությամբ համաձայն եմ, սակայն բոլոր դեպքերում այն, որ այս շարժումը ունի որոշակի ազդեցություն, ներազդեցություն, որովհետև գիտեք ոնց, հրաժարականը սա այն վերջի հարցն է, որին մենք պետք է ձգտենք եւ ամեն ինչ անելու ենք, որ հասնենք։ Սակայն խնդիրը նրանում է, որ տեսեք, դպրոցներում բաժանել են Հայոց պատմության եկեղեցու գրքերը։ Լանզարոցի որոշ կոնվենցիայի դրույթներից սկսել են հրաժարվել եւ առայժմ ցեռական դասիակցության վերաբերյալ դասակերքերի, ուրեմն թափանցում դպրոց չի սպասվում գոնե մոտակա 1-2 ամսվա ընթացքում, հա։ Դրա հետ միասին պարտադիր պատվաստման խնդիրները հանվեցին, որը նույնպես կապ ունի Լանզարոցի կոնվենցիայի հետ, որը կապ ունի նաեւ Արայիկ Հարությունյանի հետ, որի պատճառով նաեւ պետք է հեռանա։ Այսինքն բոլոր դեպքերում այսօր կատարվում են հետ քայլեր, որոնք մենք իհարկե հասկանում ենք, որ սա ոչ թե միայն հաղթանակ չի, այլ սա մեզ խաբելու եւ մեզ ներշարժումը հանգցնելու ճանապարհն է, բայց սա նաեւ ահազանգ է ժողովրդի այն քնած զանգվածին, որ այնուամենայնիվ իշխանությունները հասկանում են, ամեն ինչ չոր կարելի ասենց հեշտ ու հանգիստ բերել, հասկացնել եւ հասնել իրաց նպատակին։ Ասացի Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը ձեզ համար ինքնանպատակ չէ։ Այդուհանդերձ շատերը պնդում են, որ Արայիկ Հարությունյանը այսօր կարող է հեռանալ եւ գալ երկրորդ Արայիկ Հարությունյան կամ գուցե ավելի վատ տարբերակ, հա։ Հետևաբար ինչպես եք պատկերացնում այդ փոփոխությունները։ Դա ես ասում, որ դա ինքնանպատակ չի, Արայիկ Հարությունյանը հետևանքը։ Հետևանքը իր կատարված գործերի եւ իր իրականացված քաղաքականության։ Հիմա եթե նա հեռանա կամ մեկ այլ ավելի վատ, նրա հետ հեռանումը նաեւ իր քաղաքականությունը։ Այսինքն մենք հարցը տենց ենք դնում հիմա։ Այսինքն Արայիկ հեռացիր, սա զուտ լոզունգ է, որ իրանից ներկայացնում է, որ Արայիկը հետ պետք է հեռանա, բոլոր այն քաղաքական դրդումները, այն որոշումները եւ այն ապազգային գործողությունը, որը նա արելա, իրականացնում է, ուզում է շարունակել իրականացնել։ Շնորհակալություն։